Հիմա ձեզ պատմություն եմ պատմելու մի մոր մասին, ով իր տղային պատերազմ ճանապարելիս նրան խաչակնքեց, օրհնեց ու այսպիսի բառեր ասաց. Ասաց տղաս, ես քեզ հանձնում եմ աստվածամոր հոգատարությանը, ու ես մինչև պատերազմի ավարտը պահք կպահեմ քեզ համար։ Ինչ տպավորիչ խոսքեր են։ Ես հիմա ձեզ կպատմեմ, թե պատերազմի ժամանակ երկու ինչպիսի դեպքեր եղան այս տղայի հետ, բայց ուզում եմ, որ մի պահ անդրադառնանք, սիրելի ծնողներ, եղբայրներ, քույրեր, ովքեր ամուսին ունեն, եղբայր ունեն, ծնող ունեն բանակում ծառայության մեջ, ովքեր որ խրամատի մեջ են ամեն վարքյան շոգին, ցրտին, մթին, եկեք մտածենք մենք էլ այսպիսի բաների մասին, թե ինչպիսի սխրանքներ են արել հին ժամանակ ծնողները տարիներով պահ պահել իրենց զավակների համար, ովքեր գտնվել են պատերազմում։ Հայր Կիրիլ Պավլովը ծնվել է 1917 թվականին։ Նա 24 տարեկան էր, երբ սկսվեց երկրորդ համաշխարհային պատերազմը, հայրենական մեծ պատերազմը, և երբ որ ինքը պատերազմ էր գնում, իր մայրը նրան օրհնեց, խաչակնքեց և ասեց տղաս, ես քեզ հանձնում եմ աստվածամոր հովանուն, և քեզ համար պահ կպահեմ մինչև պատերազմի ավարտը։ Առանց իմանալու պատերազմից ինքը սաղ ա գալու, թե սաղ չի գալու, առանց իմանալու պատերազմը երբ ա ավարտվելու, այս մայրը ասեց, ես քեզ համար պահ կպահեմ մինչև պատերազմի ավարտը։ Երբ որ պատերազմը սկսվեց, առաջին մի քանի ամիսների ընթացքում, գիտեք, ինչքան ծանր էր պատերազմը խորհրդային միությունը համար, հայրենական մեծ պատերազմը, հայր Կիրիլը այն ժամանակ ինքը հոգևորական չէր, գերի ընկավ։ Գրված է, որ նրանց փամփուշները վերջացել էին, ղեկավարություն չկար, շրջափակման մեջ էին ընկել ու գերի ընկան։ Երբ որ գերի ընկան հարյուրավոր զինվորներով, ուրեմն գերմանացիները իրենց տանում էին, սենց կանվոյով իրենց տանում էին, և ասում ա, ովքեր որ հետ էին մնում, չէին հասցնում, նրանց կրակելով սպանում էին թույլերին, և որպեսզի շարունակեն գնան։ Եվ ասում ա, այդ ժամանակ ինքը ասում ա, ես հիշեցի իմ մոր խրատը, թե տղաս, միշտ քեզ ապավինի Տեր Հիսուս Քրիստոսին, միշտ ապավինի և խնդրի Աստուծո օգնականությունը։ Եվ ասում է, ինքը հիշեց, որ իրենց տանը անկյունում, գիտեք, նույնիսկ խորհրդային տարիներում կար մի սրբապատկեր, որտեղ Աստվածամայրն էր և Տեր Հիսուսը իր գրկում, ու այս տղան այսպիսի խոսքեր է ասում, ասում է, Տեր Հիսուս Քրիստոս, սիրելի Տիրամայր, օգնիր, փրկիր։ Եվ ասում ա, ու այն ժամանակ, երբ որ իրենք կանվոյով գնում են, գերմանացիները հարյուրավոր սովետական զինվորների տանում են։ Եվ ասում ա, վարկյանների ընթացքում երկինքը բացվեց, և ասում ա, այդ աստվածամոր կերպարը, իրենց տան սրբապատկերի աստվածամոր կերպարը, հայտնվեց իմ առջև և ինձ ասեց, կանգնիր և տեղիցը չշարժվես։ Ասում է, ես վախեցա կանգնել ու տեղիցը չշարժվեի, որովհետև ես տեսել էի, որ ովքեր որ կանգնում են, հետ են մնում, գերմանացները նրանց սպանում էին, բայց ասում է, իմ դիմաց աստվածամոր պատկերն այնքան ազդու էր, որ ես կանգնեցի ու տեղիցս չշարժվեցի, մտածելով, որ հեսա երևի ինձ վրա կկրակեն, հեսա երևի ինձ կսպանեն։ Եվ ինքը կանգնում է, ասում է, տեսնում եմ զորքը գերիները այսպես կանվոյը անցնում է, և ասում է, գերմանացիները անցնում են կողքովս ու ինչ չեն նկատում, կողքովս անցնում են ու ինչ չեն նկատում, անցան, գնացին, գյուղի այն կողմից թեքվեցին, հետո ընդհանրապես հեռացան, և ասում ես, մնացի մենակ կանգնած, ետ գնաց ինքը, ետ գնաց մեր զինվորների մոտ, և շարունակեց պատերազմը։ Ինքը նաև մասնակցել է Ստալինգրադյան ճակատամարտին, և ասում է, այսպիսի մի դեպք, երբ որ Ստալինգրադը արդեն ճակատամարտն ավարտվել էր, քաղաքը ամբողջ ավերակների մեջ քանդված, այդքան զոհերից հետո, այդքան ամեն ինչից հետո, ասում է, ես քայլում էի քաղաքով, և մեկ էլ մի գիրք նկատեցի գետնի վրա ընկած, վերցրեցի, տեսա, որ ավետարանն է, ու սկսեց կարդալ, և ինքը խոսել, Աստուն ասել էր, ժամանակ ուխտ էր արել մի տեսակ, որ պատերազմից վերջանալուց հետո ինքը իրեն կնվիրի Աստուն։ Պատերազմը ինքը վերջացրեց Վիեննա քաղաքում, և երբ որ ետ վերադարձավ Մոսկվա, այնտեղ ճեմարան էր բացվել, և ինքը գնաց այդ ճեմարան դիմելու։ Պատերազմը ավարտեց Վիեննայում խորհրդային միության հերոսի շքանշանով, և ուրիշ շքանշաններ էլ ուներ։ Հիմա այն կավեդեն չէր թողնում, որ ինքը ճեմարան ընդունի, որովհետև գաղտնի ծառայությունները ԿԳԲ-ն այն ժամանակ այն կավեդեր էր կոչվում, չէր կարողանում հանդուրժել ու չէր կարողանում պատկերացնել, որ խորհրդային միության հերոսը պատերազմ անցած կարող ա ուզենա ճեմարան ընդունվի։ Ընդունվեց ճեմարան, Աստված ճանապարհները բացեց, հոգևորական դարձավ, և ժողովուրդն իրեն ասում էին համառուսական խոստովանահայր, հայր Կիրիլ Պավլով։
97 տարի ապրեց, 2017 թվականի մահացավ, ամբողջ խորհրդային միությունից մարդիկ էին գնում իր մոտ այն սովետական տարիներին, մի խրատ հարցնելու, հետը մի քիչ խոսելու, մի խոսք հարցնելու, եւ այն ժամանակ գիտեք, sense վիդեո չկար, ձայնային հաղորդագրություն բանան չկար, ասում եմ մոտ 5000-ից ավելի նամակներ ունի գրված իր հոգեզավակներին խորհրդային միության տարբեր մասերով, եւ շատ սրբակենցաղ մարդ էր, իր մասին որ նայեք YouTube-ում վիդեոներ կան, վավերագրական ֆիլմեր կան հայր Կիրիլ Պավլով, եւ այնքան սրբակենցաղ էր, որ գիտեք, կյանքի վերջի տարիներին էլ ինսուլտ խփեց իրեն, պարարիչի պես բան եղավ եւ պարկած է, շատ ծանր էր, բայց աղոթում էր, միշտ աղոթում էր, գիտակցությունը տեղն էր, եւ Կիրիլ Պատրիարք իրան այնքան էր սիրում ու հարգում, որ վերցրեց իրեն եւ պահում էր իր ռեզիդենցիայում, իր բնակավայրում, որպեսզի ինքը ոչ մի կարիք չունենա, եւ 2017 թվականին հոգին ավանդեց։ Ինչու ուզեցած էս պատմել էս պատմությունը։ Ինչ շատ տպավորեց, երբ որ այսօր ես մի վավերագրական էի նայում, սիրելի ժողովուրդ, ինչ շատ տպավորեց այդ պահը, երբ որ մայրը ճանապարհ դնելուց ոչ միայն օրհնելա, ոչ միայն խաչակնքելա իր տղային, ոչ միայն ասելա հույսդ միշտ կդնես Աստծո վրա, այլ ինքն էլ իր պատերազմնա տարել, ասելա ես պահ կպահեմ քեզ համար մինչև պատերազմի ավարտը։ Այդ կինը երևի 4 տարի անդադար պահկապայ, որտեղ ցոնց խոսք ես ասում, տղատել խրամատի մեջ ա, տղատել գնդակի բերանա, դու այդ խոսքից չես անցնի։ Ինքը չգիտեր իր տղան յետ կգա թե չգա, բայց ասեց ես կպահեմ պահք, ոչ թե որ դու յետ կգաս մինչև քո գալը, կամ եթե Աստված չանի հանկարծ քո լուրը ստանան վատ լուր, բայց մինչև պատերազմի ավարտը, այսինքն բոլորի համար, որովհետև մեր երկիրը պատերազմի մեջ է։ Սիրելի ժողովուրդ, պատերազմները սենց բաներով են նաև հաղթվում։ Լույսը անջատվեց, ոչինչ։ Պատերազմները նաև այսպիսի բաներով են հաղթանակ տարվում։ Սիրելի մայրեր, քույրեր, եղբայրներ, հայրեր, դուք որ զավակներ ունեք, որ ձեր զավակներին բանակ եք ճանապարհում, դուք որ ամուսիններ ունեք, ովքեր զինվորական են, դուք որ եղբայրներ ունեք, որ զինվորական են կամ բանակ են գնացել, երեխեք, դուք պետք է սրբակյաց կյանք ապրեք, եւ մենք նույնպես, մենք բոլորս, դուք չեք կարա աղջիկներ ջան կարճակնեք, ձեր մարմնի մասերը ցույց տաք, դուք չեք կարա Facebook-ներում սաղորը սելֆիներ անեք, եթե դուք զինվոր եղբայր ունեք, թշնամու բերան, հասկանում եք, դուք չեք կարա պատարակ բաց թողնեք, դուք չեք կարա օրը անցկացնեք առանց գոնե մի քանի անգամ աղոթելու, դուք չեք կարա ձեզ թույլ տաք մեղք գործեք ու չզղջակ այդ մեղքի համար, դուք չեք կարա ձեզ թույլ տաք ամեն ինչ չանել, որպեսզի առանց մեղքի կյանք ապրել։ Շատ-շատ կարևոր է, եթե մենք այս գիտակցությունը ունենանք, եթե մեր ազգը այս ամեն ինչը հասկանա, պատկերացրեք ինչքան զինվոր ունենք, հա, 20, 30, 40 հազար զինվոր ունենք, ես չգիտեմ ինչքան է մեր բանակը, բայց պատկերացնում եք ամեն զինվորի հետևում իր մայրը պահպայի, իր հայրը պահպայի, քույրը պահպայի, կամ գիշերը ցերեկ աղոթի, կամ պատարակ բաց չթողնի, մենք տեղ ու դաթար չպետք ունենանք մեր եկեղեցիների մեջ, եւ կրկնակի երակի անգամներ եկեղեցիներ պիտի կառուցվեն, որտեղ այսքան մարդիկ ասելու են՝ մեր զավակը, մեր ամուսինը, մեր եղբայրը կամ մեր քույրը, քանի որ մենք կանանակել ունենք, որ ծառայում են բանակում, թշնամու բերանա, գնդակի արչեվա, խրամատի մեջա, շոքի մեջ, ծրտի մեջ, անձրևի մեջ, ձյան մեջ, հասկանում եք, սիրելի բարեկամներ, այս բաները այնքան կարևոր են։ Եկեք այդ կնոջ, սրբակենցաղ կնոջ, որ այդպիսի տղայ ա տվել, այդպիսի զավակ ա տվել, օրինակն ունենանք որպես տիպար մեր համար, դուք կիսեք է զայնագրությունը ձեր էջերին, որպեսի, որովհետև բոլորն էլ գրեթե զինվորական ունեն, որպեսի ամեն մարդ տեսնի, մտածի, տեսնի ինչ օրինակներ են եղել եւ ինչպես են հաղթանակ տարվել պատերազմներում, ոչ միայն զենքով խրամատի մեջ, այլ նաեւ ետևում, թիկունքում, երբ որ մայրերը սրբակենցաղ կյանք էին ապրում, կարճ ու դոշերը բացած չեն ելնում փողոցները, այլ պահք էին պահում, մինչև որ պատերազմը ավարտվի ու հաղթանակ լինի։ Դե լավ եղեք, ժողովուրդ ջան, Աստված օգնական ու պահապան բոլորիս։